Հայաստանի ոսկե կլարնետ։ Հենց այսպես են Աբգար Մուրադյանին բնութագրում երաժշտական աշխարհի ներկայացուցիչները։ Տաղանդավոր եւ իր նշանակալի հետքը թողած կլարնետահարը ոլորտում առանձնանում էր իրեն հատուկ ձեռագրով։ Նա հայ կատարողական արվեստի ամենաերևելի ներկայացուցիչներից մեկն էր։ Հայաստանի վաստակավոր արտիստ, Կոմիտասի անվան կոնսերվատորիայի պրոֆեսորն ապրել եւ ստեղծագործել է այնպիսի շրջանում, որը հագեցած է եղել բազմաթիվ անուններով, շրջան, որ եղել է հայկական դասական երաժշտության ոլորտի լավագույն ավանդույթների ձևավորման փուլ։ Աբգար Մուրադյանը այդ փուլի բացառիկ երաժիշներից մեկն էր։ Ամեն մի երաժշտի մասին չեն ասում ոսկե կլարնետ, իսկ Աբգար Մուրադյանը հենց այն հատկանիշների եւ այն արժանիքների կրողն էր, որը ձևավորեց նման մոտեցում իր սերնդակիցների։ Այստեղ ոչ միայն մասնագիտական, այսպես նրբությունները, նրբի երանգները կամ կապված կատարողական տեխնիկայի հետ, այլ նաև բարձր գիտակցությունը մասնագետի և սկզբունքայնությունը։ Դասական երաժշտությունը պայմանականությունների տիրույթ է, հարյուրամյակների կուտակման արդյունք, և երբ երաժիշտը մտնում է այդ դաշտ, նա պետք է ուսումնասիրի և ամբողջությամբ տիրապետի ժառանգությունը, պետք է պահպանի սկզբունքայնությունը։ Աբգար Մուրադյանը հայտնի էր այդ սկզբունքայնությամբ։ Կլարնետի կատարողական արվեստի հետ քիչ թե շատ առնչված մարդը գիտի, որ դա բազմաձայն գործիք չէ, բայց Աբգար Մուրադյանն այնքան էր խորամուխ եղել այս նվագարանի տեխնիկական հնարավորությունների և գեղարվեստական արտահայտչամիջոցների ուսումնասիրման ոլորտում, որ կարողանում էր նույնիսկ բազմաձայն դրվագներ ներկայացնել այդ գործիքի վրա։ Այդպիսի հնարավորություն պարզվում է նվագարանն ուներ, բայց մեզանում ես գոնե որևէ մեկի մոտ չեմ տեսել։ Նա ուներ այդպիսի հնարավորություն և մի քանի անգամ ցույց է տվել, թե ինչպես կարելի է, և հետո գիտեք, կատարողական արվեստի ներկայացուցիչները շատ են հակում չունեն գիտականացնելու իրենց գործը, իսկ նա բավականին լուրջ գիտական բացատրություններ տալիս էր, թե ինչպես կարելի է դա ստանալ, ինչպես է դա հնարավոր։ Գեղեցիկ տեմպրային հատկանիշներ, տեխնիկական անմրցակից հնարավորություններ, Աբգար Մուրադյանն ուներ ստեղծագործության մեկնաբանության իր ոճը, արվեստի ընկալման յուրահատկությամբ։ Կատարողական արվեստի մաքրություն, արվեստագետի ճշգրիտ վերաբերմունք և արտիստի արժանապատվություն, բարձր արժանապատվություն։ Որպես երաժիշտ առաքելություններից գլխավոր երկուսը նա իրականացրել է բարձր նշաձողով՝ արտիստ բեմի վրա և արտիստ որպես կրթող։ Նա կարողացել է ժամանակակից երաժշտությունը ներդնել նաև երիտասարդ սերնդի մեջ, ձևավորել կլարնետի կատարողական հայկական դասական դպրոց։ Աբգար Մուրադյանը այն հրաշքն էր մեր երաժշտական աշխարհում, որ նա տեղայնացրեց և մեզ երիտասարդներին սկսեց սովորեցնել և բացատրել, թե ինչպես կարելի է մեկնաբանել, ինչ է ժամանակակից երաժշտությունը, և նա ուղղակի հեղափոխություն արեց, որովհետև շատ կոմպոզիտորներ հատուկ Աբգար Մուրադյանի համար գրում էին ինչ-որ ստեղծագործություններ, ակնկալելով, որ նա այդ երաժշտությունից կսարքի այն, ինչ որ պետք է լինի և այն, ինչ որ կհնչի և տպավորություն կթողնի։ Շատ հետաքրքիր երևույթ էր, և դա, ասեմ, ինքը մեծ հետք թողեց։ Աբգար Մուրադյանը հիմա կա, մեզ հետ է, որովհետև նա մեծ արվեստագետ է և ինչ որ արել է, դա շատ երկար տարիներ կմնա, շատ։ Աբգար Մուրադյանի պրոֆեսիոնալիզմը վառ էր արտահայտվում նաև միջազգային հարթակում, ոչ միայն չէր զիջում, այլ նաև հիացմունքի խոսքերի էր արժանանում արտասահմանցի իր կոլեգաներից։ Երբ հնչում էր կլարնետը Աբգար Մուրադյանի կատարմամբ, հանդիսատեսն ինքը զգում էր և միաձուլվում երաժշտության հետ։ Նրա կատարողական հնչողությունն ստանալու համար ստեղծագործությունների պարտիաները հաճախ նույնիսկ ձևափոխվում էին։ Իսկ երբ արտասահմանցի երաժիշները հրավիրվում էին Հայաստան և կատարվում էին նրանց գործերը, Աբգար Մուրադյանի մասնակցությունը պարտադիր էր։ Աբգար Մուրադյանի մարդկային հատկանիշները կարելի է թվել անվերջ, բացառիկ անձնավորություն, մեծահոգի, ազնիվ, մասնագիտության մեջ հասել էր մեծ բարձունքների ծայրահեղ աշխատասիրության շնորհիվ։ Իր մեծության հետ մեկտեղ նա օժտված է եղել անասելի համեստությամբ, և իր վարքագծում երբեք տեղ չի ունեցել մեծամտությունը և պայմանականությունը։ Որպես հայր, իր երեխաներին արժեքները փոխանցել է ծառայելով օրինակ, որդին Արմեն Մուրադյանը նշում է. Տղամարդկային ընկերությունը հոր հետ ձևավորվել է հասուն տարիքում,
երբ կարողանում էին շատ պարզ և անկեղծ խոսել տարբեր արժեքների մասին։ Որպես ամենավառ հիշատակ կարող եմ մատնանշեմ մեր զբոսանքները Երևանով, որտեղ որ նա ինձ պատում էր Երևանի փողոցներից, պատում էր շենքերից, պատում էր, որ այս շենքերը պապիկը տասարկել, և ես իհարկե շատ շնորհակալ եմ իրեն, որտեղ իմ վերաբերմունքը իմ քաղաքին ձևավորել է հենց հայրս, և ես ամեն անգամ այդ փողոցներով անցնելուց հիշում եմ հորս, հիշում եմ մեր զբոսանքները, հիշում եմ այն պարտավորությունները, որ ունեմ քաղաքի առջև որպես երևանցի, որպես պապիկիս թոր, որպես իջ զավակ։ Աբգար Մուրադյանը բազմաթիվ հրավերներ է ստացել տարբեր երկրներից՝ Ռուսաստան, Իսպանիա, Ավստրիա, սակայն նրա մոտեցումը միանշանակ է եղել և երբեք նույնիսկ չի քննարկվել։ Պատճառը արմատներն են, կապը հայ հողի հետ շատ ամուր է եղել և դա եկել է դեռ պապերից։ Ցանկությունն էլ մեծ է եղել, որ երեխաներին էլ փոխանցի այդ սերն ու նվիրումը հայրենիքին։ Այսօր, երբ խոսում են հայրենասիրության մասին, ես միշտ մտաբերում եմ իմ հորս, պապուս, նախապապերիս, որոնք որ ամեն մեկի իրենց աշխատանքով կարող էր արժանանալ հրավերքի այլ երկիր և ունենալ շատ ավելի մեծ հնարավորություններ, բայց միշտ նախընտրում էին իրենց երկիրը շենացնել, իրենց քաղաքը շենացնել։ Աբգար Մուրադյանը երբեք իր առջև չի դրել նյութական արժեքների առաջնահերթությունը, միշտ փորձել է ընտանիքը, երեխաներին ամրապնդել դեպի հայրենիք։ Թեև արդեն 9 տարի է, ինչ նա չկա հարազատ մարդկանց, ընկերների, գոլեգաների կողքին, նրա ներկայությունը զգացվում է ամեն օր, իսկ նրա գոյության փաստը պարծանք ու հպարտություն հաղորդում։